Lori Jamanci Kendroni Dahlichum gayatsav Lorum aspet Artun Albandiani 2012 թվականի հաշվետվությունը, որի ներկային մարզի բոլոր համայնքապետները, ինչպես նաև առողջապահության ու կրթության ոլորտների ներկայացուցիչներ։ Հաշվետվությունը սկսվեց համայնքների հասցեավորման կարգի գույքահարկի հողարկի կատարման հայտարարությամբ, որ ուղղված էր մարզի բոլոր համայնքներին։ Հանդիպումը շանակվեց 19 րոպեանոց ֆիլմով, որտեղ ներկայացված էր Լոռու մարզում արսպետ Արթուն Ալբանդյանի գլխավորությամբ իրականացված 2012 թվականի աշխատանքները։ Հաշվետվության սկզբում արսպետ Արթուն Ալբանդյանը նշեց մարզպետարանի գործունեության համար կարևոր նշանակություն ունեցող Հայաստանի Հանրապետության կառավարության պահանջները։ Հաշվետու տարում Լոռու մարզպետարանի աշխատակազմի 2012 թվականի աշխատանքային ծրագրի համաձայն մարզի տարածքային կառավարման իրականացման հիմնական նպատակային դրույթներն են եղել. Պետական և տեղական բյուջեների միջոցների հավաքագրման ուղղված միջոցառումների արդյունավետության բարձրացումը, պետական բյուջեի միջոցներով գյուղական վայրերի բնակարանաշինության իրականացումը, կրթական համակարգի բարեփոխումների ծրագրի իրականացումը և հանրակրթական դպրոցների գազաֆիկացումը, ջերմուսման համակարգերի արդիականացումը, արտադրական հզորությունների վերագործարկումը և նորերի շահագործումը, առաջնահերթությունը տալով արդյունաբերության արտահանման ուղղված ճյուղերին և տեղեկատվական տեխնոլոգիաների լայն կիրառմանը, տրանսպորտային փոխադրումների կանոնակարգումը և ընդլայնումը, կապի նոր ծառայությունների բացման աջակցությունը և սպասարկման ոլորտի բարելավման խթանումը, մասնավոր գյուղացիական տնտեսությունների վարկերի հատկացման աջակցումը, բնական ավետների հետևանքով մեղմացման ուղղված միջոցառումների կազմակերպումը, առողջության բնագավառի աշխատանքների բարելավումը, կառավարության աղքատության հաղթահարման ռազմավարական ծրագրերի իրագործման ուղղված աշխատանքների իրազեկումը, քաղաքացիական և համայնքային ծառայությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով նախատեսված միջոցառումների իրականացումը։ Լոռու մարզպետը հատուկ անդրադարձավ մարզի համայնքների բյուջեների կատարմանը և եկամուտների հավաքագրմանը։ 2012 թվականի համայնքային բյուջեների եկամուտների կատարման վերլուծությունը թույլ է տալիս արձանագրել նախորդ տարվա համեմատությամբ եկամուտների աճ մարզի համայնքների բյուջեներով 2012 թվականի կտրվածքով նախատեսված մուտքերը ապահովվել են 97.6%-ով կամ նախատեսված 5 միլիարդ 760 միլիոն դրամ մուտքերի դիմաց հավաքագրվել է 5 միլիարդ 623 միլիոն դրամ։ Համայնքների սեփական եկամուտները 2012 թվականի կտրվածքով կազմել է 1 միլիարդ 422 միլիոն դրամ, 2011-ի 1 միլիարդ 415 միլիոն դրամի դիմաց։ Նա անդրադարձավ նաև հողի հարկի հավաքագրման ցուցանիշներին, ինչպես նաև հանձնարարեց համայնքապետերին ուշադրություն դարձնել տեղական Թուրքիայի հավաքագրմանը։ 2013 թվականի հունվարի 1-ի դրությամբ հողի հարկի 391.4 միլիոն դրամ պլանի դիմաց հավաքագրվել է 321.3 միլիոն դրամ, կամ 82.1%։ 2011-ի համեմատությամբ հավաքագրումը կազմել է 88.6%, որը նախորդ տարվա փաստացի մուտքերից պակաս է 41.4 միլիոն դրամով։ 2012 թվականի ընթացքում համայնքների հողի և գույքի վարձակալության վճարների 239.9 միլիոն դրամ պլանի դիմաց հավաքագրվել է 226.2 միլիոն դրամ, կամ 94.3%։ Մասպետ Արթուն Ալբանդյանը ներկաների ներկայացրեց մարզի շինարարության, արդյունաբերության, առողջապահության, կրթության, գյուղատնտեսության, սոցիալ ապահովության, մշակույթի, սպորտի արտաքին կապերի, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներում իրականացված աշխատանքները, ինչպես նաև արձանագրված հաջողություններն ու ձեռքբերումները։ Նա մարզի լուրջ խնդիրներից համարեց որոշ համայնքներում նախակրթարանների բացակայությունը, հատուկ շեշտելով, որ իրենք հիմա հատուկ աշխատանքներ են տանում կառավարության կամ այլ տեղական ու միջազգային կազմակերպությունների միջոցով ստեղծել նախակրթարաններ։ Արթուն Ալբանդյանը իր հաշվետվության ընթացքում անդրադարձավ նաև մարզի սոց վճարումներին, հատուկ շեշտելով, որ մարզը ոչ մի համայնքում չունի աշխատավարձի պարտ։ Նա նշեց նաև անասնապահության ոլորտում 2012 թվականի գլխաքանակի ավելացման մասին, որը իրենց կողմից անսպասելի է եղել անասնակերի թանկացման պատճառով։ Վերջում Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման փոխնախարար Արտաշես Բախշյանը անդրադարձավ Լոռու մարզի ճոճկան և շնող համայնքների եկամուտների թերի հավաքագրման աշխատանքներին։ Նա նշեց, որ իրենք հատուկ ուշադրության կենտրոնում կպահեն այդ երկու համայնքները։ Լիաներ Կարարյան, Ելենա Սականյան, Լոռու հեռուստաընկերություն։